ԵրtabControlի նախագահ Դոնալդ Թրամփ օրերս Twitter-յան գրառման միջոցով նախազգուշացրել էր Սիրիայի, Իրանի ու Ռուսաստանի սիրական Իդլիբի շրջանը ռմբակոծելու կապակցությամբ։ Իշեցնենք, որ շրջանը գտնվում է զինյալների վերահսկողության ներքո։ Նախագահան նշել էր, որ հարցակման պարագայում 100 հազարավոր մարդիկ կարող են զոհվել եւ որ Մոսկվան ու Թեհրանը շատ մեծ մարտահրավերական սխալ կգործեն, եթե մասնակցեն շրջանի ռմբակոծմանը։ Վերջին շրջանում լուրեր են տարածվել, որ Սիրիայի կառավարական ուժերը պատրաստում են հարցակման Իդլիբի շրջանի եւ հարագից տարածքների ուղությամբ, ԱՄՆ-ն նախազգուշացրել է, որ դա կարձագանքի քիմիական զենքի օգտագործման է։ Չնայած ԱՄՆ-ն նախազգուշացմանը, դրատավ միջոցները հաղորդում են, որ ռուսական ռազմաօդային ուժերը վերսկս ներից Կրեմլի խոսնակ Միտրի Պեսկովը նշել է որ Իդլիբում են գտնվում ալքայդայինաբեկչական խմբավորմանը կապունեցող զինյալներ որոնք հոชնդտում են Սիրիայում քաղաղցյան հաստատմանն ու հարձակումներ գործում Սիրեի ռուսական ռազմականի դեմ Լոնդոնում գործող Սիրիայի մարդու իրավունքների պաշտպանության խումբը տեղեկացնում է որ արևմտյան Իդլիբում ռուսական ռազմական ինքնաթիռները հարվածներ են հասցրել Անդիմադր ձինղանների վերահսկության ներքո գտնվող 16 շրջանների ուղությամբ, ինչ վերաբերում է Իրանին, ապանախաղակա Թրամփի ട്վիտերյան նախազգուշացումը համընկել էր Իրանի արտգործնախարար Մոհամադ Զարիֆի դամասկոսյան այցի հետ։ Ուրի Իրանի արտաքին գերատեսչության ղեկավարը հայտարարել էր սեպտեմբերի 7-ին Թերանում Իդլիբի եւ Սիրայի վերականգնման հարցերի շուրջ Թուրքիա, Ռուսաստանի ու Իրանի ղեկավարների հանդիպման մասին։ Գերուծաբանները սակայն շարունակում են հավատալ, որ հնարավոր է կանխել հարցակ Վրա, մոսկվ մոսկվ այն, ձան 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 ան, դեմ ռուսաստանի վրա ներկայացնելով մոսկվային թե որքան ցաներ հետևանքներ կունենան իդլիբի դեմ գործողությունները իդեմս Սիրիայի վերակառուցման հարցում արևմտյան տերությունների դիվանագիտական եւ ֆինանսական աջակցության դադարեցմանը արամավետիսյան ամերիկայից այն واշինգտոն